Ярни Кристаллайн Амовджур Патмакан Ахпюриць. Երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը օրերս բավականին ծավալուն հարցազրույց է տվել, անդրադարձել մի քանի հարցերի, ներքաղաքական, արտաքին քաղաքականություն, Արցախի հարց։ Ինչ կարևոր մեսիջներ է ուղղել երկրորդ նախագահ, դուք որոնք եք ձեզ համար առանձնացրել եւ առհասարակ, եւ ինչ կասեք դուք այս հարցազրույցում արված դիտարկումների մասով։ Նախագահ Քոչարյանի հարցազրույցը սպասվում էր Եվ նախագահն ինքը ինչ ներկայացրեց, ներկայացրեց աշխատանքային քարտեզ իշխանության համար։ Այդտեղ չկար որևէ հեգնանք, չկար որևէ նեղացվածություն, նախագահի խոսքեր, որը որ կվարվեր ցանկացած պետական գործիչ, երբ հարցը վերաբերվում է հայրենիքին, պետությանը եւ ազգին։ Թե ինչ հետևություններ կանեն իշխանությունը, դա արդեն իրենք պետք է խոհեմ լինեն, ես շատ ցանկանայի, որ այդ խոհեմությունը, այդ ուժը իրենց մեջ կարողանան գտնել եւ չհամարեն, որ դա որպես խորուր կամ որպես ուղեցույց, այլ հետևություններ անեն, վերլուծեն այն բոլոր խնդիրները, ինչի մասին որ նախագահան բարձրացրեց, հնչեցրեց իր խոսքի մեջ։ Դուք նշեցիք ձեր խոսքում, որ հավասարակշռված խոսք էր եւ այսպես քարտեզն է ներկայացած Ռոբերտ Քոչարյանը, հայտնի այն բանաձևը կոնսենսուս մինուս մեկ, որը առաջ էր քաշել հենց Ռոբերտ Քոչարյանը։ Դուք այս բանաձևի շուրջ համախմբում պատկերացնում եք, թե ոչ հնարավոր է այն առաջիկայում լինի, թե ոչ, եւ առհասարակ ընդդիմադիրների համախմբումը որքանով է հավանական այս փուլում։ Գիտեք, ընդդիմադիրների համախմբումը, դա եթե պետք է ինչ-որ պայմանավորվածությունների արդյունքում լինի իշխանությունը կիսելու, ապա ավելի լավ է չլինի։ Բայց այստեղ իրավիճակն է շատ պայթունավտանգ եւ ոչ թե սահմանից դուրս, սահմանից ներս, երկրի ներսում։ Բոլոր այն քաղաքացիները, բոլոր քաղաքական քաղաքական գործիչները, անհատները տեսնում են այս իրավիճակի լրջությունը, ուր է տանում, ապա այդ համախմբումը, այո, լինելու է եւ ես կցանկանայի, որ այն հնարավորինս արվի կազմակերպած եւ ինչ որ ցակցական պաշտոնաբարձում ուտաների բացումներ շուրջ չլինի։ Դա պետք է լինի պետության, ազգային անվտանգության եւ մեր վաղվա օրենքները լուծելու շուրջ։ Այդ դրա շուրջ, այո, իհարկե համախմբումը կարծում եմ, որ կա, մենք դա դանդաղել է այն պատճառով, որ միշտ տրվել է հնարավորություն, որպեսզի այն կարգախոսները, այն խոստումները, այն կոչերը, որ իրենք բարձրացրել են, դեռևս կա հավատի կամ հույսի նշույլներ, ինչը շատ արագ սպառվում է, քանի որ մենք այդ ամեն ինչի մեջ որևից է առաջխաղացում, որևից է փորձ, նույնիսկ որ այդ նրանք ուզում են այդ ամեն ինչը կյանքի կոչեն, այդ ամեն ինչը չկա։ Ինչ ունենք, ունենք սուտ, շատ մեծ սուտ։ Աստիճանի, որ այդ արդեն կարելի է առաջարկել, որ կառավարությունը կամ ազգային ժողովին դիմի, կամ ազգային ժողովը ինքը այդ նախաձեռնությունը ցուցաբերի, այդ ստի կողքին պետք է արդեն մամայի կամ պապայի արև երթվե։ Այ օրինակ, ասենք մամայի արև այդ լողափը իմը չէ։ Դուք նկատի ունեք օրերս համացանցում հայտնված այն տեսագրություններն ու ֆոտոներ։ Սուտը։
սուտը ավելի շուտ է քանդելու ցանկացած իշխանության, իսկ այստեղ ես չէի ասի, թե ինչ-որ լուրջ հիմքեր են ունեցել, այդ բյուրեղյա հիմքերը, ինչի վրա որ այդ թղթե տնակը կառուցվել է, դե բոլորս էլ հիշում ենք, թե ինչպես այսպես արհեստական, իհարկե շատ մեծ էր պահանջը, ես ինքս այդ պահանջատերերից եմ եղել, որ երկրում իշխանափոխություն կատարվի և առաջիկա, ասենք 30-50 տարիները Մելիք Ադամյան փողոցով միայն չանցնեն, հիմա իշխանությունը, որը որ եկել է, դա անձի շուրջ համախմբված, եթե լինի արտահերկ ընտրություններ և ասենք Նիկոլ Փաշինյանը չլինի այդ ցուցակում, ցանկացած ուզում է իր տան անդամներից յուրաքանչյուրը թող լինի ցուցակի գլխավորով կամ ցուցակի մեջ, նրանք կստանան այնքան ձայն, որքան որ 17 թվականին, այն էլ իշխանության և նյութական, և ֆինանսական, և ռեսուրսների աջակցության շնորհիվ. Իրենք իշխանությունը, պետությունը որպես կառավարիչներ զերո են, այնտեղ չկան մասնակիցներ, որոնք որ հասկանում են, թե իրենք որտեղ են գտնվում, այն աստիճանի, որ կարող են իրենց կաբինետում լայվ մտնեն և դիմակով խոսեն աղաքացիների հետ, թեկուզ վերցնենք այս քննական պրոցեսի հետ կապված խնդիրները, կամ ազգային ժողովի ֆրակցիայի ղեկավարը փորձի պաշտպանել, ի՞նչն եք պաշտպանում, ումից եք պաշտպանում, քո թիմակիցին պետք չի պաշտպանել, այդ հակառակը, ես կասեի, որ այդ Սևան Սպիտակ շորժը այդ պարտին հստակ մի հարսանիքի ժողովուրդ կար այնտեղ, բայց ոստիկաներ կային, չկային, դու գնացեք հոգեհանգիստի արարողություններին, երբ որ սահմանափակ քանակով բարեկամներ, հարազատներ են մասնակցում, նույնիսկ զանգում են, ասում են մի եկեք, պարետի որոշում կա, չի թույլատրվում և այլը, միևնույնն է, ես ինքս ներկայ եմ եղել տարբեր ռեմարկներով, ամիսյան արարողությունների, և ոստիկաների ներկայությունը մշտապես տեսել եմ, այդ մի քանի 100 երիտասարդները, որ հավաքվել ուրախանում էին, լավ էին անում, երիտասարդները պետք է հավաքվեն, ուրախանան, շփվեն, բայց որևիցե կանոն պահպանվում էր, ոչ, և պատգամավորը ինքը գուցե հենց ցանկացել է մեր հասարակությանը ինքը ինչ-որ այս ձևով տեղեկացնի, որ ինչ ասում են, ինչ խոսում են, այդ ամեն ինչին պետք չէ այդքան լուրջ ընդունել, տեսեք, մենք անում ենք միջոցառում, ուրախանում ենք, արում ենք, շփվում ենք շատ մոտիկից, և որևից է այդ ոզի տղաների կողմից ունենք, չէ, մենք արձագանք, որ այդ պարտիից հետո 1, 2 կամ 5, 10 ուրեմ դեպքեր ունենք, որոնք որ ուրեմ վարակվել են կամ դարձել են ուրեմս տարածման աղբյուր։ Նրանք էս իս ամեն ինչ որ անում են, ստորացնում են մեր հասարակությանը, մեր ժողովրդին։ Այսինքն վարչապետն ասում է, թվերը նվազում են, դրական տեղաշարժ ենք մենք տեսնում, բայց դրան զուգահեռ նաև մենք տեսնում ենք, որ Սփյուռքից աջակցություններ ենք այսպես ակնկալում, որպեսզի գան այստեղ իրականացնեն որոշակի գործառույթներ, դուք այս մասով ինչ կասեք։ Գալիս են, որ ինչ անեն, թող ներկայացնեն այդ հաստիկները, անձնագրերը այդ հաստիկների, և մրցույթ դնեն, մրցույթային կարգով, դուք տեսեք, թե կան մեկ անձնագիրի համար, մեկ պաշտոնի համար, քանի հայտեր կներկայացվեն հենց տեղում մեր հայրենակիցների, այսինքն մենք պետք է արտագաղթենք, գնանք դուրսում աշխատենք, և դրսում, ասենք, ինչ է նշանակում, դրսում սովորած, դրսում, հիմա ինքը որ ներսում կիսա սովորել է, այսօր ինչ է, չի ստասում իրեն մոտ աշխատել, չի դարձել վարչապետ։ Բացարձակ անելիք չունեմ, եթե հատուկ ինչ-որ բժիշկ չի կամ չգիտեմ,
ռազմական տեխնիկայի նոր ժամանակակից ինչ-որ ծրագրավորող չի, որ չկա այս պահին, ասենք հանրապետությունում կամ աշխարհում սահմանապակ թվով են նման մասնագետներ թիվը։ Գալիս են, ինչ անեն, ինչ է, դնում եք, մարդկանց ազատում եք աշխատանքից միանվագ մեկ գրչի հարվածով և ասում եք ձեզ փոխարինելու են գալու դրսից Սփյուռքից, Սփյուռքում այդ մարդիկ իրենք ինքնադրսևորվեն, աշխատեն և շատ արագ կարող են արդյունքներ գրանցել ու առաջ գնալ։ Գալիս են, ինչ անեն։ Մենք բոլոր ոլորտներում ունենք հիանալի մասնագետներ, ունենք իրենց ուսումնառությունը ստացած երիտասարդներ, քաղաքացիներ, արդեն տվյալ ոլորտների փորձառու մասնագետներ, որոնք որ հիանալի կարող են այդ պաշտոնները զբաղեցնել։ Սա շատ մի կեղտոտ դավադրություն է կազմակերպում, ուղղակի քանի որ ներսում կարծես թե չի ստացվում իր եղած ուժերով, ռեսուրսներով, իհարկե ինքը չի որոշողը, այնպես չի, որ ինքը նստել է, որ ասենք տունը երեխեքի հետ քննարկել են, որոշել են, թե այսպես ավելի լավ կլինի, այդ գրել են, ուղարկել են, որ մենք ուղարկենք մեր գործակալներին, մեր ագենտներին, որոնց հիմնականում բացարձակ մեծամասնությունը լինելու են հենց այդ ոլորտի մարդիկ, գործակալական ցանցերի ուրեմն հավաքագրված հայեր, այլ պետություններին ծառայող և այլ կառույցներին, ուղղակի այստեղ այսպես ասենք բուքսիր են գալիս, բուքսիր են գալիս Նիկոլին, քանի որ իրենք տեսնում են, որ Նիկոլը արդեն վաղուց գոյություն չունի, սուտ, խապեպա և անճար մեկն է, անճարի մեկն է, որ շատ շուտով հենց հասարակության ճնշման ներքո, ուժային կառույցների պահանջի ներքո, նա պետք է դուրս գա այդ աշխատասենյակից, վարչապետի, երկրի ղեկավարի, չի կարող երկրի ղեկավարը ունենալ իր դաշնակից երկրների ղեկավարների հետ կամ կառավարությունները ունենան այսպեսի լարված և սրված հարաբերություններ, ինչը որ դրսևորվեց հենց Տավուշյան այդ դեպքերի ժամանակ, դա պայմանավորված պրովոկացիա էր, ինչին մեր զորքը, բանակը, հրամկազմը ինքը իր գործը արեց առանց հաշվի առնելու Ալիևի և Նիկոլի Շահերը, տվեց ճիշտ համարժեք պատասխան, բայց այդ սադրանքի ամբողջ խնդիրը նաև, որ պիսի մեղադրվեր հապկը, որ դե հապկ, դե արձագանքի, դե խոսի, դե հայտարարություն արա, նույնը դա վերացվեց նաև Հայաստանից դուրս այդ սադրանքները, տեսեք, ազնիվ մղումներով մեր հայրենակիցների շարքերում հայտնվում են նորից իրենց գործակալները, իրենց սադրիշները և գից գնաց արդեն մայրցամաքներով բախումների։ Մենք հիմա դրան անպայման կգանք, պարոն Շահինյան, այդուհանդերձ դուք տեսնում եք, որ մեր երկիրը այսօր կանգնած է որոշակի խնդիրների առաջ և օր առաջ պետք է այս կառավարությունը, այս իշխանությունը հեռանա։ Ես կցանկանամ, որ իշխանությունը իր մեջ ուժ գտնի և հայտարարի արտահեր խորհրդարանական ընտրությունների մասին, ինչը առաջի հերթին կբերի մեր հասարակության մեջ համերաշխության, ուժերի ճիշտ գնահատման և առանց էմոցիաների, առանց էֆորիաների գնալ ընտրական տեղամասեր և քվեարկել։ Շնորհակալ եմ։ Իրենտությունը կլինի և Հայաստանի։ Այս իրավիճակով շարունակվելու դեպքում ուրեմն կլինեն անհնազանդություններ, ապստամբություններ, նույնիսկ արգելված պայմաններում հանրահավաքներ և շատ ավելի կոշտ
ձևով կհեռացվեն, որը որ բոլորովին ես չէի ցանկանա մեր հանրապետությունը տանել նոր ցնցումներին։